Առաջինը, որ Ռուբեն Հայրապետյանը փոխհատուցի ընտանիքը գրած, իհարկե հետ չենք կարող բերել Վահե Ալետյանին, բայց այնուամենայնիվ կան երեխաներ, կա ընտանիք, և սա շատ կարևոր հանգամանք է։ Երկրորդ, պետք է Ռուբեն Հայրապետյանը հնարավորություն չունենա զբաղվելու քաղաքական և հասարակական գործունեությամբ։ Գիտեք, որ այդ թեթևակի տեղաշարժ կա, բայց դեռ հայտնի չի սեպտեմբերին ավելի պարզ կլինի, թե ինչ է լինելու իր քաղաքական գործունեության հետ։ Ես ուզում եմ շատ շատ լավ հարցեր տալիս, դիրեք ես էս այս հարցին կուզենամ, այո։ Որևէ մեկը հանցանքի գործում է, պատիժը ստանում է, այո։ Պատիժը Ուրեմն, ձեր հարցը, իհարկե, ձեր հարցը հենց խոսում է հանդուրժողականության, ես կասեի կերպ հանդուրժողականության իշխող պատկերացման մասին, որ մենք պիտի հանդուրժողական լինենք բռնության հակամշակույթի նկատմամբ. Ոչ, չի կարելի հանդուրժող լինել, բռնության քարոզիչի նկատմամբ պիտի զրո հանդուրժողականություն լինի երկրում. Իսկ մենք այստեղ գործ ունենք մի բացահայտ կարկառուն ներկայացուցիչի, որը իր բազմաթիվ ելույթներում բռնության քարոզ է արել, ինչի մասն է խոսքը։ Այսինքն, այստեղ մարդու իրավունքների խախտում չկա, հակառակ անհանդուրժողականության քարոզ ենք մենք անում, զերո հանդուրժողականության քարոզ ենք անում նման մարդկանց նկատմամբ, և պիտի պարսավանքով, հասարակական բանաբերմամբ, այս մարդը ոտքի տակ